հանգել, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հաջորդը Աղվան Վարդանյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Երկու մեջբերում 28 սեպտեմբեր 2024 Եռաբլուր։ Միայն 44-րդ պատերազմին հաջորդած տարիներին մենք խորությամբ եւ ամբողջությամբ բացահայտեցինք, թե ինչ է տեղի ունեցել մեր շուրջ։ Ինձ համար հետևությունը մեկն է։ Մեր նահատակները մեզ համար պետություն ունենալու նոր հնարավորություն են բացել։ Նահատակները նոր հնարավորություն ստեղծեցին մեզ համար, ինչու ինչպես այսօրվա խոսակցության նյութ չէ։ Երկրորդ մեջբերումը 21 թվական Եռաբլուր։ Ի վերջո մեր տղերը ինչի համար զոհվեցին։ Ես ուզում եմ շատ կոնկրետ պատասխանել այս հարցին։ Մեր տղերը զոհվեցին այն բանի համար, որ երբ Ադրբեջանի նախագահը հայտարարի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մենք կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ, որովհետև Ադրբեջանի պլանը հենց դա էր, որ Ղարաբաղի հարցը լուծեր, որ ֆիզիկապես Ղարաբաղում ոչ մի այդ չմնար, բայց այսօր Արցախը կա, Արցախայությունը կա, դա մեր զոհված եղբայրների, մեր զինվորների եւ մեր բանակի շնորհիվ է։ Հարգելի քաղաքացիներ, երկու մեջբերումն էլ նույն մարդուց է, ՆՓ-ից։ Որ խոսքի հավատա Հայաստանի քաղաքացին։ Արցախը կա ասելով, դու Արցախը հանձնել ես Ադրբեջանի նախագահին, հիմա պետություն ունենալու նոր հնարավորություն ես տեսնում, թե իշխանության մնալու հնարավորություն։ Հարգելի քաղաքացիներ, ես այդ մարդուն հարց չունեմ, բայց ուզում եմ իմ հարցին թեկուզ մտքում պատասխանեն մեր քաղաքացիները, զոհերի հարազատները։ Հազարավոր երիտասարդ մարդկանց կյանքի վրա այսպես մանիպուլացիա անողին ինչ անուն կտակ, ինչպես կբնութագրեք։ Շնորհակալ եմ։ Կարձագանքի Հայաստանի հայապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երկու մեջբերումն էլ ճիշտ են, եւ ես որևէ խնդիր չեմ տենում երկու մեջբերումների հետ։ Եվ այդ երկու մեջբերումների միջև ընկած տարածությունը եւ բովանդակությունը մենք քննարկել ենք հատկապես ազգային ժողով կառավարություն նախորդ հարցու պատասխանի ընթացքում։ Շատ բանրամասն ենք քննարկել, շատ դետալային ենք քննարկել, եւ ես հիմա չգիտեմ կարիք կա այդ նույնը կրկնելու համար, որովհետև առնվազն դու կոչ եք անում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին մտածի պատասխաններ տալ, ես էլ կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության քաղաքացին YouTube-ում բացի նախորդ մեր ամենավերջին նախորդ, եթե չեմ սխալվում, այո, դրանից հետո հարց ու պատասխան չի եղել, նաի հարց ու պատասխանը ծայրից ծայր, եւ այնտեղ ձեր հարցերի պատասխանները այդ երկու մեջբերումների միջև ընկած ձեր կողմից թվացյալ ներկայացրող հակասություններ եւ հակադրությունները ամբողջությամբ մեկնաբանված են։ Եվ այստեղ նոր բան ավելացնելու որևէ անհրաժեշտություն չկա։ Արձագանք։ Իզուր մտեցեք ամբյուրին, ես ձեզ հարց չէի ուղղել, ես խնդրել էի Հայաստանի քաղաքացիները, եթե ձեզ հարց չեն տալիս, մի պատասխանեք, շնորհակալ եմ։ Եթե հարց չունեք, ինձ մի արձագանքեք, բայց ինչի՞ եք արձագանքում, որովհետև կա հարց, պատասխան, արձագանք, արձագանքի արձագանք։ Դե հիմա էլ եք արձագանքում, նշանակում է հարց ունեք, ինչ կոմպլեքսավորվում եք ինձ հարց տալուց։ Թե մտածում եք, որ ինչ-որ մի բան ասեք, անենցանեք ես ամբյոնին չմոտենամ, որ հետո ասեք, «Ա, տեսակ, ո՞ ինչ հարց տվեցինք, չկարեցավ պատասխանել»։ Անկախ նրանից, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եք դիմում, ես էլ մտածել եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ներկայացուցիչ եւ մարդ, ով իրավունք ունի խոսել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անունից։ Դուք էլ իրավունք ունեք խոսել որպես պատգամավոր, բայց ես առավել եւս իրավունք ունեմ խոսել որպես վարչապետ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անունից եւ խոսում եմ։ Եվ շնորհակալ եմ ձեզ այդ հնարավորությունը տալու համար։ Շնորհակալություն։ Արմենի Ղազարյան։ Հայաստանի Հանրապետության